Pāri Luisam asum, sirēlīnēļas. Vancot, viņš pēc atceļš dramādruķuna ar avotīt porcme, gaucēļas sanem. Mazēļas nekiš teiski pēlēm. Enelči stācvam, mēkā es māse. Mēģi matāru vienāk tevi huģuģ. Mēs sanolīcēm porcēļu. Ek ek alāk mi hād. Havāk fēk sūrčku mēd. Gītēm sūrčuok nēdē. Im hēc šātēn. Mi hād sūrčku mēd. Čef. Inkrepsi. Jačkas. Novicki nam. Jāc, nemā liek čambēr ļūs. Mikiči čāc ļūs ar tikča. Eto čais patme. Erik vācen un dīc. Es apik. Erik. Erik vikai. Zdvotnēr, šo hāpūrēt jēlās, Մերեխ եք պորձամ մի հատ է անցնան առավոտից մեր ու տղա նենց ենք հազը, որ էր անունը տալու չի, բաղուծ էր ես հարդուկը ձերս չէ եվ է կալ էր, բայց մի նորից կսվեց, երեք լավ հավեսով, ժամանակ անցկացնելուց հետո իրիկունը եկանք ու մարդեսելի նորից մտնում ես, սոտ ծանցեր ու սարսապում ջրհեղեղի սելավների թողաց հետևանքների մասին, վայահավոր էր, գիտեմ, այս օրերին բոլորիս մտածմունքն էլ դայա, բոլորս էլ դրանով ենք հետաքրքրված, բայց ամենա ահավորը նա էր, քանի մարդ մնաց անտուն, անգործ ու լիքը բաներ, իմ վրա շատ էր ազդել նաև են փաստը, որս վաղինակ ազգանունը չեմ հիշի, աշխատանքի ժամից տուն գնալուց մարդը ջրում խեղթվել էր, ուներ երկու երեխա մի խոսքով, էտա։ Բավ, երկու երեխա ջրից խեղթվել էր։ Չէ, երեխա չի խեղթվել, Ալերի ջան։ Չէ, չէ։ Չէ, Ալերի ջան։ Ալեքս խելոք կմնաս, էլի չուղղվետ չէ, չի ուսում ես մասնուղղվի ու վսյո, իկ լավ է, նացինք, դրա ժամանակը արդեն իսկ չկա, այս օր նորից փորձ ունենք, այս օր նորից էլի ժողով ունենք երեխեք ճան, որով հետև անելիքները շատ է, միատ հավակվենք, իմի գանք, հասկանանք, ինչ ենք անում, ինչ չենք անում, ու ստայդըմ էր կերևա,
Znám si vám nový cvrt sme. Bať. Čo vidíte? Այսօր շատ գործեր ունենք, որովհետև Alex, ինչ ես դու անում? Ոնց եմ սիրում, որ այս տոպրակները միշտ ուտանը կա, ենք համեր հաճախած, իրավ այդ կտորդիս, ու այդ ասերը չէ։ Եատ հավաքս են, սուրծը սեպի ու գնանք դոսը։ Ստեղ սուրծը զմարնան դեղծեց։ Ես հետ ընթացքը հասցրեց ադրաստվը։ Ու գնանք դուս։ Դրսը շատ հավես ատլավ եղանակը։ Ոնց տեսնման։ Արևային, հաճելի եղանակը, խայ, արև ճան վաղոց էինք կարոտել կեզ, ճան, բայց գիտեք չէ մեր լորին խոնավա, ես արևն էլ տալիսա, տոթը սպանմը, բայց դե ոչ ինչ, մայիս ամիսը վերջացավ, մենք արև երես չենք տեսել, հատագործա, կողոմ ասերս կապը, այ, ուխայ, էստեղ նստել վայելելը, ամեն ինչ արժ է, ամեն ինչ, ամեն լավան արժ է, ուխայ, ոտը, մեր ջուրը, մեր ոտը, մեր ամեն ինչը ուրիշա։ Անցած տարի ես օրը արդեն մեր ոնց տանն էի, մտքերս թևավորված, տրամադրությունս լավը, են ինչ լավորեր էին, են ինչ հաճելի օրեր էին, չքան յուրահատուկ օրեր էին, մի այլ կարգի լավոր էին, բայց մի ևնույն ժամանակ էլ մտքով ստեղ էի, որովհետև գիտեի հանդես կամ, էքսկուրսիա գնալ կամ, մենք էտ ամեն ինչից հեռու ենք, այնում սիրում Վալենա, այնում թանգ Վալենա, երկունը մեր մոտ էլի անձրև էր, այվ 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 չէ իր կտեր, չէ ազիս, ես իմ կուներ չէր տանում, եպ կուներ չէ տանում, հա, կներ բերում ու կներ, գնալու եմ,
Գնա ա կոշիկները թանի պատրաստ, Ալեքս ջան։ Գնում ես։ Հա։ Դե գնա։ Գալիս եմ, հագնենք ու գնացինք։ Հա։ Աղջիկը վերցրեք ու գնանք։ Աղջիկ։ Հա։ Չէ, թող մնա տանը, ազիզ։ Բաբա ջան, բաբա սա։ Վայ, աղջի մասին ասեմ։ Ուրեմն Լուսինես գրել էր ինձ անձնականով։ Կարավ գնաս iPhone-ս բերես քաս։ Լա գնա բեր արի, էլի։ Երեխեք ջան։ Լուսինեն ձեռքի շնորհքով աղջիկա։ Ծրագործ գործ էր անում։ Ու ասմա, այնքան ասեցին։ Փորձելա ինչ որ թե Instagram-ի էջ բացի։ Զարյատկի դրածը ու online shop, online shop-ով զբաղվի, այսա կարդամ իրա, ուզում եմ հենց իրա գրածը կարդամ, հիշում էի, որ մի կարևոր բան եմ ասելու, եթե Ալեքսը Սարչուկը չասեր, մոռանալու էի, կստացվեր ան, իմ համար ամոթ բան։ Շատ սիրելա, շատ հավանելա այդ արջուկին։ Մեծին իրա մեծ տեղը, օնլայն պարապմունք ֆորանում ենք, կողքնա դնում ու սկսում իրա օնլայն պարապմունքը։ Դա բեր սրտիկս։ Մամա, իսկ վերջին թարգմանից վարչաճանակ կառնես։ Չէ։ Բա երբ վերջացնում։ Երբ վերջացնում։ Հետո կառնես։ Վերջացնում։ Հետո կառնես։ Իսկ ես ասի վերջացնում։ Հիմա վերջացնում եմ։ Ապրես։ Հիմա հետո։ Դե լռի։ Ահա, վայ, Հարևանահիտ Տավոյան, մեր թիմը հաստատել է, որ դուք չեք գրանցվել, գրանցվեք հիմա, քանի որ դուք ընտրվել եք որպես հաղթող, ձեր նվերների առաքման տվյալները կուղարկվեն ձեր մուտքագրված հեռախոսահամարին և էլ փոստերին, երեխեք ջան, ստեղ ցույց է տալիս հղումը, այս այն նամակն է, այս էլ երևի մի 4 անգամ ես այս նամակը ստացել եմ, բայց չեմ վստահում, որովհետև մի խաբերությունները շատ-շատ են, ու մտնում ես նաև իրանց էջ, կհիշեք, ես այն iPhone խաղարկելու խաղներ, որ ասի ընկերուհիս իբր թե շահելա, չկա նման բան, հիմա էլ հերթը հասելա ինձ, ես էլ իրանց ասում եմ, դե եթե խաբերություն չի, ճիշտ է, նշել եմ հեռախոսահամար, իմ հետ այդ համարով կապնվեք, տվյալներս ասեմ, նվերս ուղարկեք ինձ, իհարկե չկա արձագանք, նորից նույն նամակն է, նորից նույն նամակն է, ասում եմ, դե որ լինի, չէ որ ձեր էջեր եմ գրել են, որ սուտա խաբերություն այս այն է, ես իմ YouTube-յան 2 էջերով էլ կասեմ, որ կասենց բան, բայց կրկին անգամ համոզվում եմ, որ սխալ է, խաբերությունը շատ է։ Հիմա կարդում եմ Լուսինեի ուղաց գրած ինձ նամակը, հլա ինչքան շատ է։ Ես էլ կարդամ ու վազեմ դպրոց, որ չուշանամ։ Ես էր տան, ահա, ես չէ։ Բարի Լույս տիկին Անահիտ ջան, շատ ուրախացա, որ Ալեքսին կարողացա իմ ձեռքի աշխատանքով ուրախացնեմ։ Նստած ձեր վլոգն էի նայում ու գործում, ու այն պահը, որ ասեցիք Ալեքսը արջուկի դեր է տանելու հանդեսին, նայեցի ձեռքերիս մեջ գործվող արջուկին ու բարձրաձայն ասեցի, ու իմ այս արջուկը գնալու է հասնի Ալեքսին։ Լա տեսեք ինչ հավեսով ասում է մարդը։ Մինչև ես վերջերը գործում էի ու նվիրում երեխաներին, մանկական շորեր եմ գործում ու նվիրում ու շատ մեծ հաճույք եմ ստանում, որ ժպտում են ինձ, բայց բոլորը շատ էին իմ վրա ջղայնանում, ասում Լուսինե, ախր դու տաղանդուն ես, քո տաղանդը նաև ուրիշներին էլ ցույց տուր, շատ համոզեցին, նոր արդեն 3 օրվա Instagram-ով online shop edge եմ բացել, ու ինձ այնտեղ բացել իմ համար, ու այնտեղ տեղադրում եմ իմ աշխատանքները, տեսնենք աստծո կամքով ինչ կստացվի, ահա հարգելիներս, տեսակ։
Լուսինն են համբերի, ես խոսում եմ, համբերի, Լուսինն են բացել է իր համար Instagram-ի էջ, սիրելիներս, Լուսինե ջան, եթե լսում ես ինձ, քո էջի հղումը տեղադրի իմ գրառումների բաժնում, ինձ էլ է հետաքրքիր, կստացվի մի բան, թե ոչ, օգնենք մարդուն իր ձեռագործ աշխատանքները վաճառի, իր կարիքներից մեկը հոգա, ու համինքն իրան լավ զգա, համել ես ինձ, որ կարողացա մի փոքր բանով օգտակարենեմ Լուսինեին, իսկ հիմա հարգելիներս, երևի թե այսքանով սահմանափակեմ, ու տեսնենք հլա ինչ ծատ չկա է, ստեղ թեշ քննարկում եք ունեցել նաև ծովի ափին, որ մեր էջի անունն են գրել, այո, շատ երեք ճիշտ էիք հասկացել, շնորհակալ եմ, որ այդքան ակտիվ եք, այդքան հետևողական եք, այդքան շատ սիրում եք մեզ, այնպես որ այս ընթացքում չի ստացվում գրառումներին հատարհատ պատասխանել, բայց ուշադիր եմ, ահա, այս պահին այդքան տենց շատ հարցի բաց թողումներ չունեմ, հիմա այն պարոնը նստած հրեն ինձ ասպասում, վեր կաց, գնացինք, ինչով էսով ընտիր եղանակա, մեզ մնում է կոշի թակնել, ու մեր ու տղա գնալ դրոց, հա, արի ասի ճան, դրսում դա վերելի հոզորով չի, արի սրտի կս, մենակով գնալ, կոպրակս արդեն, պատրաստել է, ինչ ես պատրաստել, հեյ ճալեց կան, գնացինք, ըհը, սիրելի մերս, տուն է մերք է, այս այս խաղը գնումների, առակ թարմը կարտոֆիլ եմ դրել, որ խաշվի, այստեղ գնումներ են, որ սրանց պետք չի ցույց տալ, դպրոցի համարա, սրանք արդեն իմնա, ձեր տներում էլ ա չէ, սրանք ամենա արագը վերջանում, մանավանդ էս խոնավները, առանց սրա անհնարա, էս ալեքս էս կինդերերուս էլ մի չուկնամ, ես էստես, ստեղ վարոնգ եմ գնել, էրխեք, այս սեզոնի ինչն է լավը, որ անընթատ բանջարեղ են, բանջարեղ են, լոլիկ ըղպեղ, դա այս սմբուկները, ինչքան լավն են, թարմը պայլուն, բայց թե պարզա, որ դեռ հողիչ ջերմոցիակ, հիմի միաթավեսով աղցան եմ ուզում պատրաստ են, կարտոֆիլի հետ, նստենք ուղայել ենք, ես այս են ծերնի, երախեր ճան, այս օրխանութը գիբետ ինձ ադուբովը սնդավ, որ տնտեսական գնումների էի, տնտեսական խանութ էի նտել, աչկովը սնգավ, ուրեմն պակ աղցանաման էր, լավն էր ապակուց, շատ շատ դուրս եկավ, ստեղ կանցան, սալատանելը, կլուղ սող եմ կտրով, հանց էր հետ սիրոց մեր, հան առագի մեջ կտրտեմ, այս որ ինչ լավ տակորը արել,
չեք էլ պատկերացնի։ Տնամ համովա։ Այս տարվա լոլիկները շատ քաղցրեն։ Հլավոր ինչքան լոլիկ եմ գնել, անհամ չի եղել։ Հետաքրքիր ձևի քաղցրություն ունեն այս տարվա լոլիկները։ Ուրեխ եք ճան։ Տեսնենք հավեսով տանաչինել բոլբոլան ենք։ Հաճելի ձեղով հատի վայել ենք։ Իմ ամենասիրելի աղցանն է։ Ես բարոնք պամիդոր պղպեղ այդ աղցանը իմ ամենա սիրելիների շարքից։ Համավա։ Ես ասպես։ Դանաչինը լցնենք հավեսով, սմբուկը երևի թե վաղը պատրաստ է, որովհետև այս հավարդը այդ չեմ հասցնել։ Անաչեղենից դուք էլ եք իմ նման համեմ Սամիթի սիրահար։ Իմ համար ամենաբուրումն ավ էդ կանաչեղենը համեմ նու Սամիթն էլ, որ շատ շատ համով էլ։ Իմ աղցանը սսպես բուսայով աղեմ լցնում բարձր ձեռքով։ Ես
sent hobesi խորնուրդ եւ ճաշակում ամենահամեղ աղցաններից մեկը բացում ենք դեռ տեսնեմ այն չեն կանում պարապունքում ենք գնացի որ Ալեքսիս մազերը կտրենք Ենը մեսոր չստացվեց Մնաց վաղը Թալմը կարտոֆիլն ունենք Կարանքնում ենք Համով կհամտեսենք Այս ենց խոշոր կարտով վիլամարը Ասեն ասպես Ես կան մանգալուց հետո ուխարը որ ունենալուց հետո հավեսու հետաքրքիր ձևով դուրս եկանք տղուս հետ զբոսանքի մեր երեկոյան առաջի զբոսանքներ ամենահետաքրքիրն է դա երեխեք մեր մոտ մայիս ամիսն ավերջանը միևնույնն է ցրտերը չեն ուզում նահանջել խնդրեմ տուն եմ եկել վաքսին նորից վառել որովհետև չի ստացվում ցուրտա այն էլ ինչ կարքի այստեղ մի երկու կարգավոր ունեմ ունելու սայլանն է ու պատրաստվենք վաղվան վաղնելա հետաքրքիր օրհնելու ձեզ համար որովհետև Ինքը պլաններ կան, որոնք որ չեմ հասցրել իրագործել։ Դուրս եկանք հավեսով քայլեցինք փողոցում մարդիկ կային, որ պարզ երևում է դրսից եկողներ են, տոկ-տոկ, ավելի տոկ ժակետներով, շորերով, իրանք իրանց համար, դե եկել են հանգստի, բնականա պիտի վայել են, ինչ պիտի անել, առավոտ շուտ նորից շատ գործեր ունեմ, Օգուց Ալեքսիս մազերնը տանելու որ կտրի, ու մի խոսքով էլի ինչ նաշարվում գործը, որ գործից երբեք ոչ մի ձևի պրծում չկա։ Կարդավորումները սանել, հետո արդեն գերևա, ինչ եմ անել։ Ախեք նենց հավես քորոցներ են ծախում սենց, ես էլ էր հետաքրքիր,
մի խոսքով տարբեր գնումներ ունեմ, իհարկե ոչ YouTube-ի համար, դպրոցին վերաբերվող մեր երեխեքին ուզում ենք ուրախացրած լինենք, լավ հաճելի միջոցառում անցկացրած լինենք, հլը տեսնենք ոնց է լինելու։ Այսքանը, որովհետև ստվել արդեն ուրիշ պատրաստություն եմ տեսնում, ես էլ անեմ, երկու գործուն եմ էդ էլ վերջոցնեմ, ու վերջապես զբաղվեմ իմ երեկոյան անցուդարձով, այնպես որ հարգելիներ, ես չգիտեմ ինչ նկարեցի, ոնց ստացվեց, ինչ չեղավ, ընթացքը մեր շինարարությունն ա գնում, շատ լավ, շատ սիրուն, ներքին հարդարման գործերը, ըտեղել չեմ հասցրել ոչ մի բան նկարեմ, այս ընթացքը հետ ա, բայց այն որ արդեն կամաց տունը տանանմանվում, իսկականից է տարբերակն ա, այնպես որ հարգելիներ, ձեզ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, իսկ մենք կհանդիպենք վաղն առավոտյան, բարի խաղաղ գիշեր բոլորիս։